Համատեքստում կարող եմ ասել, որ վաղը լավ լուրերի նույնպես սպասում ենք, մասնավորապես մեր մեկուսացված քաղաքացիներից 70-ի, ավելի քան 70-ի մեկուսացման 14 օրը լրացել է, և մենք պետք է նրանց նորից թեստավորենք, և նախադրյալներ կան մտածելու, որ նրանց մեծ մասը բացասական կթեստավորվի, և դրանից հետո նրանք կվերադառնան իրենց տները, իրենց առօրյա կյանքին։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ պարզաբանել, որ մեր այս ձեռնարկած միջոցները նպատակ ունեն նախ առավել ճշգրիտ հսկողություն սահմանել մեկուսացված և ինքնամեկուսացված անձանց վրա, որովհետև երբ որ վարակի դեպքերը շատանում են, մեզ հիմա հարկավոր են նոր ռեսուրսներ նրանց հետ շփված անձանց շրջանակը պարզելու համար, այդ պարզված անձանց շրջանակը մեկուսացնելու համար, և այս ընթացքում մենք ուզում ենք հնարավորինս սահմանափակել քաղաքացիների տեղաշարժերը, որպեսզի վարակի նոր դեպքերի արձանագրումը հնարավորինս սահմանափակենք։ Ընդհանուր առմամբ սա էի ուզում ասել, և ուզում եմ մեր բոլոր սիրելի հայրենակիցներին կոչ անել, որ հնարավորինս շատ մնան տանը, այսինքն չլքեն տունը, դա անեն միայն անհրաժեշտության դեպքում գնումների համար, խուսափեն, ինչպես արդեն պարետատունը սահմանել է բազմամարդ հավաքներից, և իհարկե պահպանեն անձնական հիգիենայի կանոնները, և խուսափեն վտանգավոր շփումներից, և մեզնից յուրաքանչյուրը կարող է իսկապես ջանքեր գործադրել, որպեսզի վարակի հետագա տարածումը կանխարգելվի և թույլ չտրվի։